Հիմա արի խոսել է նայելը։ Դուք եք թափ տվողը։ Տիկին ջան։ Եկել ես ասում ես Դու մի նոր ասի, որ դիմացին տեղ կին ա։ Իմ երթուղի սենց ա, ոնց է դա մտես։ Ես էլ քեզ ասում եմ, ոնց են մյուսները, մյուսները ոնց են գնում։ Մի խփի, տիկին ջան, ջարդեք։ Թափ տալուդ համար եմ խփում։ Ուղեղիդ պետք է խփեմ։ Տիկին ջան, Ի՞նչն ա խնդիրը, ի՞նչն ա պատճառը, ի՞նչն ա։ Մարդ կոնկրետ չեմ հիշում։ Իմ երթուղի սենց է, դու ես ում է դա կայնը։ Թող զանգեն, թույլ տան նա ասեմ էդ ա։ Թող զանգեն ասեն շրջանցի, շրջանցեմ, եթե չի ասում։ Տեղեկացրել եք իրավիճակը։ Զանգը ասել են։ Ցավը տանեմ, իմ երթուղին սենց ա տալի, իմ երթուղին սենց ա տալի։ Հիմա ես գծից շեղում որ տա, իմ վրա էդի թեմա է։ Բայց ահավոր է։ Ամբողջ Նրանք ապուշ չէ որ եկել կայնել։ Բա եկել ա վիրավորում, ասում ա, ոնց էլա որ ինի ելավ գնաց չես։ Այնտեղ խցանում ա։ 42-ից իջել եմ։ Խցանում ա։ Ինչքան ժամանակ եք կանգնած։ Երևի մի ժամից ավել բոլոր ուղևորները իջան տրանսպորտից։ Գոնե մի հրաման տան ու ուրիշ ձևի շրջանցեն։ 4 ժամը մենք մեջ Լուր, երբ մաս գցեն, գալիս ենք որ գան։ Այն ավարը է, ինչ ա, դե մի բան կա որ։ Մինչև հասանք ստեղ հոգիներս դուրս եկավ, հիմա էլ մի հատ էլ ստեղ ենք կանգնել։ Գործի ենք գնում, զանգում են, բայց ասում ենք, որ պատահար ա տեղի ունեցել։ Մինչև վերջ պետք է գնամ չորրորդ մասի։ Չեք շտապում, հա։ Շտապում, շտապում եմ, բայց ինչ արած։ Դու վարորդ եմ ես, ջրվեժի պարկ եմ եթում։ Հենա նոր ջնջել են պարեկները, որ բան անեն։ Համասյանը նայի,